Star News-ը հետևեց Օձի լեզու հաղորդաշարի հերթական եթերին, որի ընթացքում Մհեր Բաղդասարյանն ու Արա Ղազարյանը անդրադարձան ՀՀ վարչապետի ու վեհափառ հայրապետի, այլ վեհափառների և սրբազանների չակերտավորացված մենամարտին։ Մհեր Բաղդասարյանը մեկնաբանելով Փաշինյանի գրառումը նշեց. «Ոչ ադեկվատ տեքստ երկրի ամենակարևոր կառույցներից մեկի՝ եկեղեցու նկատմամբ։ Հասկանալի է, որ Նիկոլ Փաշինյանը դա պետք է աներ, որովհետև ըստ բոլոր հարցումների եկեղեցին ամենաբարձր ու ամենաստաբիլ վարկանիշ ունեցող կառույցն է և երևի իր վարկանիշով գերազանցում է Նիկոլ Փաշինյանի վարկանիշը։ Ծանոթ լինելով նրա աշխատելաոճին հասկանալի է, որ իր համար լավագույն տարբերակը ցեղ շպրտելն է։ Կարծում եմ մյուս կողմից էլ որոշակիորեն եկեղեցականները արժանի են այդ վերաբերմունքին։ Ես նաև կարծում եմ, որ Նիկոլ Փաշինյանն աղանդավոր է, ունեմ դրա համար իմ տեսակետը։ Իր գործունեության ամենասկզբից ցեխ է շպրտում եկեղեցու վրա և ընդդիմանում։ Եվ որքան ջերմ է նա հանդիպում ու բարևում կյանքի խոսք աղանդի ղեկավարին՝ Արթուր Սիմոնյանին։ Արա Ղազարյանն էլ, ինչպես շատերը, նախ չէին հավատացել գրառման իրական լինելուն, ապա մտածել էին, որ սա ուղղակի չար կատակ է։ Ես երբ տեսա, ինձ թվաց հերթական ապուշ հումորն են անում, բայց հետո հասկացա՝ չէ։ Էդ լեքսիկոնը, բառամթերքը օգտագործում է Հայաստանի Հանրապետության վարչապետը։ Երբ ասում ենք, որ նա հոգեկան հիվանդ է, դրանով ալիբի ենք նրան տալիս։ Նիկոլը եկավ և իր ներկայությամբ ազդարարեց ատելությունը, զզվանքը հայ առաքելական եկեղեցու նկատմամբ։ Առաջին տիկին իրեն ներկայացնող զուգընկերուհին գրգռաճեղքը մինչև իր 5-րդ կետը բացած գնաց նստեց վեհափառի կողքը և վեհափառը թույլ տվեց դա։ Ես չեմ կարող պատկերացնել, օրինակ, ինչպես կարող է, ասենք, Իտալիայի վարչապետի կինը նման քամակը բաց հագուստով Հռոմի պապի կողքը նստի։ Նշենք, որ վերջերս Մեդիահաբի տաղավարում եղել էր նաև Տաթև Արցախը, ով Արթուրի դիտարկմանը, թե վերջին շրջանում Աննա Հակոբյանը սկսել է աջ ու ձախ բոլորին վիրավորել և հարցին, թե ինչ կա այս կնոջ մտքին և ուր է նա փորձում հասնել հանրությանը վիրավորելով, Տաթևը պատասխանեց հետևյալ կերպ. Աննա Հակոբյանի պարագայում, առհասարակ նրանց ընտանիքի շրջապատի պարագայում, պիտի որ սովորած լինեինք տարօրինակությունների։ Ազգատյատություն արեցին, հայրենատյատություն արեցին, ստատուսն ինչ ա, որ սպասելի չլիներ, համենայն դեպս իմ պարագայում։ Թե ինչու է նա արել, նախ բացումը ինձանից չի սկսել։ Դրանից առաջ անդրադարձել էր երիտասարդի, լրագրողների ներթիրախավորել, խմբագրություններին և այլն։ Տեսա, որ նա ինձ ա անդրադարձել։ Ասում է 44-օրյա պատերազմից հետո մեզ քննադատողներին, վատաբանողներին ոչիլ ենք անվանում։ Փաստորեն նրանք մինչ այս ոչ թե փորձել են հասկանալ ինչու են իրենց քննադատում, էդքան պատերազմը պարտվելուց հետո, կապիտուլյացիայի գնալուց հետո, հայրենիք կորցնելուց հետո միգուցե նորմալ է, որ իրենց քննադատում են։ Ոչ թե նստել են, որ հասկանան, թե ինչու են իրենց քննադատում այդ պարապ, առանց ԶԱԳՍ-ի թուղթամուսինները կամ ոչ պարապ։ Ու սկսել ա այդ ձևով գրառումներ անել։ Պարզապես որոշել ա ինչ-որ բան անել, ուշադրության պակաս ունի։ Աուդիտորիան ա կրճատվել կամ ուզում ա նմանվել տիկտոկյան բլոգերներին, այլանդակ կերպարներին ու իրենց բառամթերքն ա օգտագործում։ Ինչ ուզում ա անի, եթե նա այդ ստատուսը չունենար, ցավոք սրտի։ Նույնիսկ չէր էլ կարելի նրա նմանին անդրադառնալ, օրինակ ես չէի անդրադառնա։ Այժմ անցում անենք Աննա Հակոբյանի ֆեյսբուքյան հարթակին։ Վարչապետի տիկինը օրերս փոխել է իր ֆեյսբուքյան պատի նկարը։ Խոսքի և սեփական կարծիքն արտահայտելու ազատությունը բոլորի անքակտելի իրավունքն է։ Եվ ես այսուհետ իրացնելու եմ իմ այդ իրավունքը։ Տողերը գրված են նկարում։ Իսկ այժմ ներկայացնում ենք Աննա Հակոբյանի վերջին գրառումներից մեկը հաջորդիվ։ Նայում եմ իմ վերջին գրառումների արձագանքները և իսկապես վատ եմ զգում։ Այ ես ձեր ցավը տանեմ, մի վախեցեք։ Ինչու եք վախենում։ Ինչից եք վախենում։ Ինչ ֆիզիկական հաշվեհարդար, ինչ քաղաքացիական պատերազմ։ Դուք արդեն մի քանի տարի սրբապղծորեն հայհոյում եք ինձ։ Ինձ դարձրել եք տիեզերական մասշտաբների անբարոյական, հրեշ, մաֆիոզ ու չգիտեմ ինչ, աննամուս կոլաժներ եք տարածում։ Երեխաներիս ծնունդն եք պղծում։ Ընդհանրապես, լեզուների տակ ոսկոր չկա, ինչ ուզում եք, ասում եք։ Ձեր ինտելեկտի և դաստիարակության սահմաններում։ Ու ինչ։ Ոչինչ, բա հիմա ինչու եք վախենում։ Ընդամենը ձեր հետ ձեր լեզվով եմ խոսում։
Պարզվեց դուք այլ լեզու չեք հասկանում։ Ստիպված էի ձեր հասկանալի լեզվին անցնել։ Այնպես որ մի վախեցեք իմ գրառումներից և ընդհանրապես ոչ մի բանից մի վախեցեք։ Պատերազմից վախենում եք, խաղաղությունից վախենում եք, թշնամուց վախենում եք, բարեկամից վախենում եք, ասված խոսքից վախենում եք, չասվածից վախենում եք։ Գիտեք ինչու։ Որովհետև տգետ եք։ Որքան քիչ գիտելիք ունես, որքան նեղ է աշխարհայացքդ, որքան սահմանափակ աշխարհընկալումդ, այնքան ամեն ինչ վախենալու է թվում, նույնիսկ խոսքը։ Եվ միայն հիստերիկ վայնասունի մեջ եք ձեզ ապահով ու պաշտպանված զգում։ Դրոշ-մրոշ վառելով էլ ձեզ ուժեղ եք զգում։ Ախր սրա համար եմ ասում, կրթվել է նորաձև է։ Ինչևէ, այդպես երկար չեմ շարունակի, ինչ-որ պահի կդադարեցնեմ։ Մինչ այդ սակայն ստիպված եմ ձեզ հասանելի բառապաշարով անդրադառնալ իմ մասին ձեր տարածած առանցանքներին առանձին։ Եվ հատկապես իմ հարստություն կուտակելու մասին ոմանց անբարո ֆանտազիաներին։ Դուք այնքան անուղեղ եք, որ այսքան ժամանակ մեկդ իրեն հարց չտվեց, բա լավ, որ այս ամենը ճիշտ է, ինչու է այդքան հարստություն ունենալով հանդերձ, վարչապետի տիկին լինելով հանդերձ աշխատում հիմնադրամում։ Իրականում ես անվերջ կարող էի հանդուրժել ձեզ, բայց սա անձնական հարց չէ։ Ստիպված եք կրթվել, պարտավոր եք կրթվել, նեղել եք, ուղեղներդ օդափոխել է պետք։ Իսկ այ հաջորդիվ ներկայացվելիք տողերը այս հոլովակին են վերաբերվում։ Հիմա ես կարծում եմ ինքը եւ ամուսին, եթե նկատել եք վերջին օրերին, Նիկոլ Փաշինյանն էլ ամուսին ենք ասում, բայց նրանք ամուսնացած էլ չեն։ Մի խոսքով այդ զույգը, որ միասին ապրում են մեր պետության հաշվին, օրը 1.700.000 դրամ միայն կեցության ծախսերով, այս վերջի շրջանում, եթե նկատել եք, իրենք շատ հիստերիկ անհավասարակշիռ վիճակի մեջ են հայտնվել։ Ինչ օրը 1.700.000 դրամ կեցության ծախս, այ էշ։ Դա այնքան է համապատասխանում իրականությանը, որքան թե իբր ինչ-որ 88 սուպերմարկետ իմն է։ Գումարած իմ մասին ձեր դուրս տված մնացած բոլոր տխմարությունները։ Ոչ թե ուղղակի տխմար, այլ վերջացած տխմար է պետք լինել նման բան տեսախցիկների առաջ ասելու համար։ Հաղորդումները, որ սենց լկտի ամենավատ ձևով հայհոյում են այն մարդկանց, ովքեր որ գնացել են այդ ջոկը։ Մեկը ասում է սուտ է, իրանք ոչ միտեղ չեն գնացել, տունն են եղել, մեկն ասում է չէ, բա որ տունն են եղել, դիքերում են եղել։ Հիմար շատ հիմար պատմություն։ Որ դու շատ adekvat ու նաև ինտելեկտուալ մարդ ես, դա ակնհայտ է քո խոսքից եւ քո նաև կենսագրությունից, որը ոչ թե այդ հերատոյի մասով, այլ քո դրա նախորդողից, ասեմ թե ինչն է դրա տրամաբանությունը, հա։ Քանի որ 44 օր ինչ էր դրանը Արծրուն Հովանիսյանը ամեն տեսակ լկտի ստերով, որոնք Միքայելյանի էին շատ դեպքում, իսկ շատ դեպքերում 44 օրյա, որովհետև սկզբից չգիտեիր դա սուտ է թե չէ, ու մի տեսակ մարդկանց հայրենասիրությունը թույլ չէր տալիս կասկածի տակ դնել կամ նաև բարի տենց հույսերը, հա։ Հետո մարդիկ, երբ որ տեսան, օրինակ, երբ չգիտեմ, Նիկոլը գրում է, որ Շուշի համար մարտերը շարունակվում են, իսկ պարզվում է, որ Շուշին արդեն օրեր չկա, այդ համատեքստում Աննա Հակոբյանի կերպարը ու իր այդ ջոկատը ինքը դառնում է շատ զավեշտալի եւ անկախ անդամներից, օրինակ քո մասի, քո գոյության մասին ես անձամբ չգիտեի քո անձամբ, ես մի աղջկա ինչ-որ մասին էի լսել այդտեղ, որ ինչ-որ Թուրքիայի հետ կապ եւ այլն, որ քարոշչական բաներ գուցե չեմ խորացել, բայց զուտ այդ կնոջ կերպարից ելնելով ու այդ պատերազմի քարոշչական խայտառակ ապատեղեկատվական ու մանիպուլատիվ խոսքերից դա դարձել է շատ པարզ բան, որ սա իմիջային ինչ-որ ուշադրության շեղելու, ինչ-որ ավանդ ներկայացնելու, որտեվ ակնհայտ է, չէ՞, նաև քեզ համար կարծում եմ, որ դու լինելով adekvat մարդ հասկանում ես, որ օրինակ ձեր ավանդը այդ պատերազմը, եթե դու մնայիր ստեղ ու ինչ-որ Արցախից այստեղ եկած երեխաների հետ շախմատ խաղայր կամ շախմատ սովորացներ կամ ինչ-որ շորերով կամ ինչերով, վստահաբար դրա ՕԳԳ-ն ավելի բարձր կլներ, քան այն ամենը, ինչ դուք անում եք տեղ գյուղում, չես կարծում։ Ոչ թե չեմ կարծում, այլ համոզված եմ Վազգեն։ Իսկ այս հոլովակին, որ Աննա Հակոբյանը եւս տեղադրել է իր Facebook-ում, կից այսպիսի գրառում է արել. Ինտելեկտուալ ղզիկներ տեսել եք, ահա խնդրեմ, ոչ գիտեն պատերազմն ինչ է, ոչ գիտեն թշնամին ինչ է, ոչ գիտեն պոստն ինչ է, ոչ գիտեն խրամատն ինչ է, նստել կանանչ ջոկատ են քննարկում։ Էս Միխելոքն էլ ցանկանում էր Մասիսի քաղաքապետ դառնալ եւ իմ հովանավորությունն էր խնդրում։
Հավատացել էր տխմարների կողմից ինձ վերագրվող հերթական տխմարությանը։ Եվ հիմա վաճառքի է հանել մեր, իր և իմ և մեր ջոկատի մյուս կանանց նվիրական օրերը, փռելով դրանք երկու ղզիկի ոտքերի առաջ։